Աստված ամեն մեկուս շնոր մտված է։ Մեկուն լավ աշխատելու, մյուսին լավ երկելու, մյուսին լավ բարելու, մյուսին լավ աշխատելու, մյուսին լավ տրամշահելու, ամեն մեկուս։ Այս աշխարհի վրա անշնոր մարդ չկա։ Կամ ավելի ճիշտ անդահան մարդ չկա։ Իսկ շնորհ արդեն մենք Սուրբ Մկրտության ավազանին ունենք։ Անշնոր մարդ չկա, երբ որ մեկում անշնոր կսես, նշանակե որ անիկա Աստծո որդի չէ։ Երբ դու ինչպես կգնաս մեկում անշնոր կսել, որոշել, որ թիմացինդ Աստծո որդի է, թե Աստծո որդի չէ։ Ամենամեծ հայհոյանքն է, երբ որ թիմացինի կսես անշնոր, մենք բոլորս շնոր ունենք։ Եվ որովհետև շնոր ունենք Աստված մեզի, հարստություններ տված է, կանցեր տված է, սիրտ մտված է, օրմը մեզի տվածներում մասին կամ մեզի տվածներում համար մեզ մեր հաշիվ պիտի բանչէ։ Եվ ամեն մեկուս պիտես է, ես ձեզ այս բոլոր փարիքները տվի, դուք ինձ ինչ տվիք։ Հետո որպես թադավոր մեզի պիտի հիշեցնե, որ ինքը շատ թադավոր չէ մեզի համար, որովհետև եթե մենք իսկական թադավոր ենք, եթե արդարությամբ մեզ թադեր, ըսիքիչ առաջ, այսօր մեզ մեր ոյ ու մեկ ոչչեր ենք, մենք բոլորս պետք է հիմա դժողքի մեջ ընկայինք, մեր գործած սխալներում համար, ինչտեղ, մենք հաջախ մեր եկեղեցու արարողության ընթացքին հետևյալ գաղութ ենք սելու համար, ով դեր, քու արդարությամբ մի թադեր, արդար մի լար, այլ քթությամբդ քավե, քթա մեղքցիր մեզի։ Եվ ես պիտի ուզեմ, որ հիմա միասին Տեր Բոհեմիա երգենք և Աստծուց մեզ խնդրենք, որ Աստված խաղաղություն բարգև այս ամբողջ աշխարհում, որպեսզի մարդիկ իրար սիրեն, որպես Աստված իր սերը մեզի փոխանցե, և մենք կարելանք հաստիարակվիլ, սորվիլ այս սերին կամ սիրուին մասին, որ Աստված ինք ծուցապերեց և կծուցապերեց մեզի ամենքը։